Բարի երեկո։ Արցախի հանրային հեռուստատեսության ուղի եթերում ողջույն Արցախ հեռուստանախագիծն է։ Հայկական ազգային պարարվեստն ունի հազարամյակների պատմություն, իսկ սկիզբը առել դեռևս նախաքրիստոնեական շրջանում, պատմական Հայաստանի գոյության հետանոսական ժամանակներում։ Պարը հանդիսացել է հայ ժողովրդի բնավորության և գեղագիտական մտածողության ամենավառ արտահայտչամիջոցներից մեկը և արտացոլում է հայ ժողովրդի ազգային բնավորությունը, հոգեկան աշխարհը, բնության և կյանքի հանդեպ ունեցած վերաբերմունքը։ Հազարամյակներ շարունակ հայ ժողովուրդը կարողացել է պահպանել իր էթնիկ պարարվեստը, շեշտված ազգային ոճով։ Սակայն այսօր պետք է խոստովանել մեր երեխաները հետզհետե հեռանում են մեր արմատներից։ Եվ եթե ազգային երկացանկը գոնե առկա է երկի դասընթացի ծրագրում, ապա ազգային պարին հատուկ շարժումները նահանջում են ժամանակակից պարարվեստի ազդեցության տակ։ Ժողովրդականը ժողովրդին վերադարձնելու ուղղությամբ կարևոր քայլը ազգային երկ ու պար առարկան դպրոցական ծրագրումներ առելը։ Այդ կրթական բարեփոխման այսօր կանդրադառնա կրթարանը, իսկ ես իմ հյուրերի հետ կմիանամ ձեզ տեսանյութից հետո։ Բառն է արտահայտում յուրաքանչյուր ազգի բնորոշ գծերը, մանավանդ բարքն ու քաղաքակրթության աստիճանը, Կոմիտաս։ Գիտելիք հաղորդելը դպրոցի հիմնական առաքելություններից մեկն է միայն։ Մյուս առաքելությունը ազգային ինքնության արժեհամակարգի ձևավորումն ու փոխանցումն է սերունդներին։ Մեր կրթական համակարգը պետք է լինի ազգային և դրա ուղղությամբ հետևողական քայլեր են կատարվում։ Ազգային երկ ու պար առարկան գալիս է լրացնելու այն առարկաների ցանկը, որոնք ներդրվել են որպեսզի մեր երեխաները ոչ միայն կարողություն և հմտություն ունենան, այլ նաև իրենց մեջ կրեն ազգային ինքնության վրա խարսված արժեքները։ Արդեն 4 տարին է Հայաստանի Հանրապետության կրթական համակարգում ներդրված է ազգային երկ և պար առարկան։ Իսկ սկզբանե ազգային երկ և պար առարկայի հիմքը մղումը ոչ թե բոլորից երկող պարող կերտելն է, այլ երկ ու պարի միջոցով մեր երկրի, մեր ազգի քաղաքացի դաստիարակելը։ Մենք իհարկե այսպես առաջին փորձարկումները չենք մեզ թույլ տա, որ Արցախում անցկացնենք, որտեղ Արցախում մի քիչ ավելի ռազմական իրավիճակ է, և արդեն հասկանալով, որ բավարար այդ բազան կա, ավելի հիմնավոր նաև Արցախում ներդնելու և այսպես նույն ոգին ներարկելու նաև արցախցի նոր աճող սերնդի մեջ, և այն ոգին, հաղթական, անպարտելի ոգին, որ կար նախորդ սերնդի մեջ, ավելի զորեղ դարձնելու և նոր մարտահրավերներին ավելի պատրաստ դարձնելու համար։ Կարծում եմ, որ հատկապես ռազմապարերը, որ նաև նպատակային առումով պայմանավորվածություն կա նաև բանակ մտցնելու, կգան նոր ոգի, նոր լիցք հաղորդելու մեր նոր սերնդին, մատաղ սերնդին, որ գալիս է մեզ փոխարինելու, և մենք կարողանանք կերտել այն սերունդը, որով կհպարտանա նաև ամբողջայնաց պատմությունը, վստահ եմ ինքնության, ազգային ինքնագիտակցության, ինքնաճանաչման, հայրենիքի հետ հարազատանալու և երկրի ազգի քաղաքացի դառնալու գործում անփոխարինելի առարկա է լինելու։ Մեր փորձարկումը ցույց է տալիս, որ Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում դպրոցների մեծ մասը ուղղակի խանդավառությամբ, դպրոցներ կան արդեն դասի զանգը պարեղանակներ են, դպրոցներ կան, որ ուսուցչին հանգիստ չեն թողնում դասամիջոցին, երեխաները ինչ որ միտեղ գտնում են ուսուցչին, դասամիջոցին ևս մեկ պար ավել պարելու, մի քիչ ավելի խանդավառվելու, ևս մի երկ երկելու համար։ Մենք անպայման ուզում ենք, որ ազգային երկ և պար լինի, և ոչ թե առանձին պար, որովհետև Կոմիտաս վարդապետը և շատ մեծեր նշում են, որ հայի ինքնության խորհուրդը, մշակութային ինքնության պարերկային ժանրն է, և սովետական միության ժամանակ խորհրդային այդ մշակութային խեղումը, որ կար երկն ու պարը իրարից առանձնացնելու, շատ լուրջ խեղել է նաև հայերի հոգեբանությունը։ Դրա համար մենք փորձում ենք վերադարձնել հենց այդ տեսակը, և երկն ու պարը միաժամանակ երբ նույն մարդը երկում և ինքը իրեն ուղեկցում է իր երկեցողությամբ, այս տեսակը շատ կարևոր է, և վստահ եմ ուսուցիչները, վերապատրաստվող ուսուցիչները արդեն իրենք էլ զգում են, թե ինչքան կարևոր է, երբ որ նույն մարդու մեջ է համատեղում երկն ու պարը միաժամանակ, և ոչ թե ինչ-որ մեկը, կային սովետական ժամանակ երկու պարի խմբեր, բայց երկուները պատիտակ կանգնած երկում էին, պարողները պարում էին, մի մարդու մեջ զուգադրել նշանակում է իրոք ազգային հայկական հոգեբանություն ներարկել այդ երեխային կամ այդ մասնագետին։ 2017-2018 ուսումնական տարում Արցախի 17 դպրոցներում ազգային երկու պար է դասավանդվելու։
Այդ դպրոցների ուսուցիչները մասնակցել են վերապատրաստման դասընթացների երկու փուլին և քննության արդյունքում լավագույնը ճանաչվել։ Ազգային երկու պարի դասավանդման կարևորագույն պայմանը ոգևորությունն է, որը ակնառու էր մեր մանկավարժների մոտ։ Այս վերապատրաստման դասընթացների ընթացքում մենք ձեռք ենք բերել ահագին հմտություններ, կարողություններ, որ երբևիցե չէինք էլ կարող մտածել, որ կմոտենանք ազգային պարին, ազգային երգին և ազգային երաժշտությանը։ Կարծում եմ այս վերապատրաստման դասընթացների ընթացքում ինչպիսի ոգով նախապատրաստվել ենք, այդ ամենը պետք է կարողանանք փոխանցել մեր աշակերտներին և կարծում եմ ամենակարևոր խնդիրը, որ պետք է իրականացնենք, դա այս շունչը, այս ոգին փոխանցելը կլինի մեր աշակերտներին։ Այս վերապատրաստման դասընթացների ընթացքում ազգային երգից ինձ շատ է դուր եկել «Ջանիման» երգը, անկախ նրանից, որ դա ծրագրի ոչ սկզբնական հատվածներում է ընդգրկված, պետք է այդ երգով սկսեմ դասը, իսկ ազգային բարերից ինձ շատ դուր է եկել «Թամզարան», և հենց այդ օրինակներով կսկսեմ, կմեկնարկեմ մեր ամենաառաջին դասը։ Առարկան դասավանդվելու է առայժմ 5-7-րդ դասարանում Հայաստանի Հանրապետությունում, Արցախում այս տարի ներդրվում է 10-ից ավել դպրոցներում միայն 5-րդ դասարան, որպեսի իրենք նույնպես ուսուցիչները 5-րդ դասարանի փորձարկում անցնելուց իրենց թերացումները, իրենց առավելությունները իրենք իրենց մեջ գիտակցելուց հետո մյուս տարի նույն ուսուցիչները կվերապատրաստեն նաև 6-7-րդ դասարանի համար։ Կարելի ասել մեծ գործ ենք սկսել, և մեր մեծ գործ սկսելու նպատակը մեր երեխաներին, մեր սերունդին ծանոթացնել մեր ակունքներին, մեր սկզբունքներին, որպեսզի չմոռանանք։ Նրանք ծանոթ են, ուղղակի ամեն մի հայ մարդու հոգու մեջ կա այդ ամեն ինչը, պետք է ուղղակի արթնացնել և տալ սերունդներին։ Այս ծրագիրը լինելու է շարունակական և մեր կարծիքով պետք է մեծ արդյունք ստանալ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել կրթության նախարարությանը, պարոն Գինոսյանին, որ մեզ երաժշտության ուսուցիչներին վստահեցին այդ մեծ գործը կատարել։ Եթե սովորաբար կրթական ոլորտում յուրաքանչյուր փոփոխություն բերում է ցնողական հանրության դժգոհության, ապա դպրոցական ծրագրում ազգային երկու պար առարկայի ներդրումը ընդհակառակը և երեխաները, և ծնողները մեծ ոգևորությամբ ընդունեցին։ Սակայն, ինչպես ցույց է տալիս մեր ունեցած փորձը շախմատի դասընթացի հետ, ոգևորությունը փոխարինվում է հիասթափությամբ, երբ գալիս է գնահատման ժամանակը։ Հուսանք, որ ազգային երկու պարի դասընթացի հետ նման խնդիրներ չեն լինի։ Գնահատման չափորոշները 4 բաղադրիչներից է կազմված, այսինքն գնահատելու են ոչ թե զուտ գործնականորեն երգելու պարելը, 4 բաղադրիչ կա, այսինքն գործնական վերարտադրությունը, երգի և պարի, նրա տեսական իմացությունը, որ երգին ծագումնաբանություն ունի, որ տարածաշրջանի է, որ ծեսի է պատկանում, նույնը պարի, ինչ պար է, ռազմապար է, հարսանեկան պար է, տիսական պար է, համայնքային պար է, եւ այլն, երբ է կատարվել, որ ծեսի անբաժանելի մասն է եղել, ինքը տիսական պատկանելություն ունի, թե ավելի համայնքային պար է, այսինքն դրա տեսական մաս։ Երկրորդը նրա երեխայի ներգրավվածությունը առարկային, և երրորդը նրա ներգրավվածությունը դասարանին, այսինքն ինչքանով ինքը աջակցում կողքինի սովորելուն, ինչքանով է ինքը մեկ ուսացած, ինչքանով է ինքը մեկ ընդհանուրի մաս դառնում այդ երկու պարի ժամանակ։ Այսինքն, եթե նույնիսկ երեխայի մեջ ասեմ, որ
լսողության խնդիր ունեցող եւ ռիթմի զգացողության խնդիր ունեցող երեխաները իրականում շատ քիչ են։ Եվ այդ դեպքում էլ աճ ակնհայտ գրանցվում։ Այսինքն ցանկության դեպքում նրանք 3/4 թվանշանի նույնիսկ վատ պարելու կամ վատ երգելու դեպքում իրենք կարող են ապահովել իրենց ցանկությամբ։ Մենք առարկան այնպես ենք դասավորում, որ յուրաքանչյուր երեխան, անկախ նրանից, թե իր մոտ ավելի ինչն է զարգացած, մարդկա երգի հատվածն է զարգացած, մարդկա պարի հատվածն է, մարդկա ավանդույթները հիշելու, ճիշտ վերարտադրելու հատկությունը, այսինքն ամեն մեկին իր կիրառելիություն ունենալու։ Եթե ընդհանուր պարերք է, միշտ հնչեղ մի տղա կամ աղջիկ հիմնական մասը երգում է եւ կրկներքը վերարտադրում են ամբողջ խմբով։ Ուսուցիչի ճիշտ աշխատելու դեպքում յուրաքանչյուր երեխայի կիրառելիությունը ապահովված կլինի եւ ներգրավվածությունը առարկա։ Մյուս ամառ վերապատրաստման դասընթացներ կկազմակերպեն ինչպես արդեն դասավանդող, այնպես էլ մյուս դպրոցների դեռ սկսնակ ուսուցիչների համար եւ ազգային երկու պարը կդառնա հիմնական դպրոցի լիարժեք առարկա։ Իսկ առայժմ միայն 5-րդ դասարանի աշակերտները եւ ինչու ոչ նաեւ նրանց ծնողները կընկղմեն ազգային պարի կախարդական աշխարհը, որ միաձուլված ճախրում է մարդու հոգին ու մարմինը։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել Արցախի հանրայինին։ Վաղը սեպտեմբերի 12-ին ժամը 17-ին Շուշիի կերպարվեստի թանգարանում տեղի կունենա Շուշի 48 ժամ երալզու պատկերագրքի շնորհանդեսը։ Պատկերագիրքը ստեղծվել է համազգային հայ կրթական և մշակութային միության լուսանկարչական նախագծի շրջանակներում և նվիրված է Շուշիի ազատագրման 25-ամյակին։ Այսօր մենք տաղավար ենք հրավիրել հայ կրթական և մշակութային միության կենտրոնական վարչության անդամ, գրող, հրապարակախոս, համազգային հիմնադրամի նախագահ Սպարտակ Ղարաբաղցյանին, վավերագրող, լուսանկարիչ, փաստագրական լուսանկարչության համար 50 Crows միջազգային ֆոնդի մրցանակակիր Գերման Ավաքյանին, լուսանկարիչ, երաժիշտ Արմեն Ջենտերեջյանին և լրագրող, լուսանկարիչ Մայա Դեյսաձեին Վրաստանի Հանրապետությունից։ Մարդկանց ում շնորհիվ Շուշի 48 ժամ երալզու պատկերագիրքը դարձավ իրականություն։ Բարև ձեզ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես երևի այն միակներից եմ, ով արդեն այսօր այս գիրքը ունի իր ձեռքում։ Վաղը կլինի շնորհանդեսը։ Ինչպես ծնվեց գաղափար այս գրքի ստեղծման, պարոն Ղարաբաղցյան։ Ինձ այն սկսեցիք։ Այո։ Բանին ասեմ, որ նման գաղափարները միանգամից են ծնվում։ Եվ եթե օրինակ ասենք Գերման Ավաքյանի հետ այդ մտերմությունը չլիներ, միշտ նաև այդ մտերմության արդյունքներ եւ ամենամեծ մեղավորը, ճակերտավոր Արցախն է, Շուշին, որտեղ հաճախակի ենք միասին այս ուխտագնացության ճանապարհը բռնում դեպի Շուշի, երկուս կենսագրության մեջ էլ Արցախը, Շուշին դեռ 90-ականներից, իմ մոտ երևի ավելի վաղ 67-ական թվականներից կա։ Եվ հենց այս ճանապարհին ծնվեց այս գաղափարը լուսանկարչական, որովհետև գիտեք, ասենք Շուշիի մասին գրքեր գրվում են, Շուշիի մասին պատմաստեր գրվում են, Արցախի հերոսամարտի մասին գրվում են, լավ, վատ, ամենայն դեպս այդ, բայց ոչ թե մեր գրքի, մեր լուսանկարչական այս նախագծի հերոսը Շուշին էր իր մարդկանցով, որովհետև շատերի մեջ ընտպավորություն էր ստեղծվել, որ Շուշին փլատակների քաղաք է, Շուշին արշակավան է, Շուշին, չգիտեմ, չի վերականգնվում, այդ կային, հիմա ես բաց-բաց ասում եմ, բայց իրոք այդ տրտնջոցները կային, սա փաստեր, որ ցույց տալու, որ Շուշին տիրոջ ձեռքերում է եւ տանտերն ա վերադարձել Շուշի։ Իսկ երբ տանտերն ա ապրում Շուշիում, ուրեմն այդ վերընձյուղումը պարտադիր է, վերընձյուղումը ինքնին կայանալու է։ Եվ այս մեր պատկերագիրքը հովանավորեց համազգային հայ կրթական մշակութային միությունը, և պատկերագրքի այդ ամբողջ, չգիտեմ, մեկ-մեկ այդ բառը ես այդքան էլ չեմ սիրում, ասում են փիլիսոփայությունը, նաև կամուրջը անցյալի և ապագայի միջև։ Ներկան, եթե ներկան չես գնահատում,
ուրեմն դու նախ ապագայի նկատմամբ էլ տանուլ ես տալի, իսկ մեր այս պատկերագիրքը նաև կամուրջա դեպի ապագան, որտև պատկերագիրքը այս մի առիթով երբ որ զրուցում ենք, այսօր մենք նաև հյուր էինք երկիր մեդիա հերոստանգերությանը, հետաքրքիր էր, որ գերմանը դեռ մի խոսք ասաց, որ նման բաները գինին ինչքան հնարում է, այնքան թանկանում է, իրոք էս ստեղ շպարված չի ոչ մի բան, կա և մեր հեղինակները ոչ թե մեկ կամ երկու հոգի են, այլ 10 հոգի, չէ, 10 լուսանկարիչ, այսինքն մենք փաստորեն նախագծի հեղինակներն ենք եղել և կարողացել ենք հաջողացնել ես, փառկապատիվ ես մի անգամ էլ ես առիթ ուզում եմ օգտագործեմ, շնորհակալություն հայտնեմ կատարողներին և այն երիտասարդությանը, որը այս ճանապարհը, ուխտագնացության ճանապարհը կտրեց, հասավ Շուշի և նաև ինքը նաև հոգեփոխվեց, որովհետև առիթ կլինի իրանց հետ հանդիպելու, ես խորհուրդ կտամ, ասենք նաև իրանց հետ ավելի լավ զրույթ կստացվի, դուք ավելի շատ բան կունենաք, ինֆորմացիա կունենաք պատկերագրքի մասին, իսկ հրավիրվածների մեջ Դեյսաձեն և Մեջիտովը Յուրի, նրանք Վրաստանից հրավիրվեցին, սիրով ծանկություն հայտնեցին մասնակցելու և սիրով էլ եկել են շնորհանդեսին, և ավելի լավ կլինի, որ իրենք խոսեն, իրենք իրենց տպավորությունների մասին պատմեն, մենք միշտ էլ առիթ կունենանք խոսելու, զրուցելու։ Ամայա, расскажите о своём участии в проекте. Добрый вечер, спасибо, что дали возможность поучаствовать в этом проекте. Вот этот проект был, правда, очень интересный для меня. Знаете, вот у меня была мечта попасть вообще в Карабах, и вот не получалось никогда, вот почему-то вот так сложилось. Тем более, что в 2005 году мы работали с Мечетовым над всемирным, над проектом Всемирного банка, называлась «Армения сегодня», но как-то мы тогда не попали. Вот благодаря моему другу Герману Авакяну и благодаря вот господину Скарбакцяну вот состоялся этот потрясающий проект. И знаете, это правда очень сложно, но в течение 48 часов как-то рассказать об таком потрясающем городе, это правда очень сложно, но меня поразило вот люди, которые вот такие добрые, такие вот, вот, я не знаю, вот минимум агрессии у них, потому что кто работает в фотографии, он знает, вот, насколько это сложно вот, обращаться с людьми, но они такие добродушные, вот такие хорошие, вот я не знаю, это мне так попалось, все хорошие, или вот они, наверное, все такие, вот это было очень интересно, и это очень мало вот для фотографа через два дня как-то передать суть этого потрясающего города, которым является Шуши, и потрясающая цивилизация и город, это очень мало. Я бы сейчас по-другому сняла бы, но вот первое соприкосновение вот мое вот с этим городом, вот все в этом альбоме, но, честно говоря, я не выбирала фотографии, потому что вот редактор был другой, может быть, я другие фотографии выбрала бы, вот попали эти фотографии, которые попали, но для меня это большое удовольствие, я так полюбила этот город, что вот я с удовольствием приехала второй раз. Мы рады вас приветствовать. Да. Спасибо всем за эту возможность. Спасибо, Иван. Պարոն Ավակյան, մեծ թիմ էիք հավաքել աշխատանքային. Պատմեք ձեր թիմի մասին. Լավ թիմ էր. Այդքանը? Գիտեք, գաղտնիք ասեմ, Շուշիի մասին Շուտուանից ծիծաներում է, Շուտուանից աշխատում է, բայց երբ որ Սպարտակը համազգայինը առաջարկեց, արի մի բան անենք ես քաղաքի, ես մոռացա իմ սաղ արածա, ասի արի թիմով աշխատենք, թիմով ուրիշ բան այնի, բոլոր իմ պրոյեկտները կցեցեինք ո՞մ և ես ինձ թվում է շատ
Երեխեքի մարդը, ես երեխեք եմ, ասում որտեղ ջայր են, բացի միշտ յուրայիցի ֆայս։ Իրանք իրոք երեխեք են ինձ համար եւ Արմենից էլ բացի։ Արմենին այդքան շուտվանից գիտեմ, որ ինձ թվում է երեխա վախտվանից ենք։ Գիտեք, ես հետո արդեն ճանապարհին հասկացա, որ մենք թիմի մեջ երկու ապրելյան պատերազմի մասնակից ունենք մեր լուսանեկար։ Ես ինձ հպարտ էի, գիտեք, որ նոր եկան բանակից եւ նորից հետ են գնում, որովհետեւ չեն կարա կտրվել այդ հողից, որ հիմա իրանք պայքարել են, կրվել են արյուն էթապը։ Բայց հետո եմ ասել, որ եւ ովքեր էին Սարոյի մասին ես գիտեի, որտեղ ինգերոջս թղեն, հա, Բաղդասարյան, բայց ճանապարհին, որտեղ սա Արթուր Մելիքյանի հետ խոսում, ասի, ի՞նչ թեմա ունեք ընդհանուր դպրոցից, ասես, չէ, ես բանակից եկել եմ, արդեն։ Ֆոնս դե եկել եմ։ Նոր եմ եկել, ասի, ուրեմն ապրիլին դու ընդեղ էր, բա հա, ասում 27 ժամ BMW-ն։ Ուտես ուզվեցի, չի ասած։ Բայանը շատ սիրեց այդ երեխուր, շատ-շատ միշտ պաշտպանում էր ինձնից, որտեղ ես միշտ իրան տիպում է լավ աշխատի։ Եվալ, թիմը տենց հավաքվեց, սիմպաթիայով, հետո ես նայում եմ, որ իրար հետ լավ կարողանան շփվեն, աշխատեն, որ հետո գիտեք, մենք սիրում ենք շահում մեկը մեր եսը, բա ես մեկ փորձեցինք այն մարդկանց հավաքենք, ամեն մեկը ես եմ, բայց այդ եսերը միանան իրար, ոչ թե ամեն մեկը իրանը բրթի։ Եվ գաղափարական միասնություն։ Իհա, իհարկե։ Անին Գևորգյանը, Սոնան Ադամյանը, այո, տեղացի երկու շուշի Ղարաբաղ, Արևիկ Ծադրյանը, որը իմ զոհված, ասեմ, ինգերոջ քրոջ երեխան էր, ես Facebook-ում նկարներ եմ նայում, այդ երեխան է նկարում, բայց եկավ ամենաշատ նկարները իրանից էր, շապիկի նկարը իրանն է, Ստեփանակերտի աղջիկա, ճայելերի աղջիկա, այնպես լավ նկարից ինձ համար դա անսպասելի բան էր, ճիշտ ասած, Նոնան Մինասյանը, որ նարիկացուկ է։ Այտենց, որ մարդիկ իրար հետ սիրով աշխատեն։ Եվ այդ աշխատանքի մեջ նաև գիտեք ինչ էր բանը, կներես Երման, որ մենք միշտ ասում ենք սերունդներին ինչ-որ բան փոխանցելու, չէ՞։ Այո։ Միշտ խոսքը, միշտ ինչքան շատ ես խոսում, այնքան ուրեմ փոխանցելու քիչ բան ունես։ Իսկ երբ որ դու գործով ես փոխանցում սերունդին, ինքը ուրիշ ձևի անցնում։ Օրինակ, այս որ նոր տարիքային բանով ասած, այս մենք այս սերունդին Շուշին տվինք իրենց։ Շուշին ոնց որ ասած այդ վիշապի բերնից փոկեցինք, տվինք այս նոր սերունդին, ասենք այս է ձերնը։ Տեսեք, ոնց եք տենում, ոնց եք լուսանկարում, կամ ոնց եք գրելու։ Սա հետաքրքիր բան, սա մենակ լուսանկարչական պրոյեկտ չէր։ Սա մի հետաքրքիր հոգեբանական բան կա, որ սերունդների մեջ միշտ այդ չակերտավոր կռիվը ժառանգությունը փոխանցելու է։ Եվ մենք եթե ուշադիր նայեք, օրինակ այս պատկերագրքի մեջ մենք Շուշիի պատմական անցյալի կամ չգիտեմ ինչի մասին բան չեն գրել, որտեղ շուշիներն են իրենց, հա, որտեղ Շուշին ինքը արիստոկրատ քաղաք է արդեն, Շուշին այդ բազմաշերտ մշակութային քաղաք է, եւ օրինակ ասենք այդտեղ մսկիթի նկարներ էլ ունենք, որ թուրքերը վայնասուն են բարձրացել, որ մսկիթները քանդված է, բայց նախ այդ մսկիթները իրանական մշակույթ է, հետո տանտերը ոչ մի անգամ մշակութային շերտ չի վերացնում։ Նրանք իրան իրենցով են չափել, որ այդ մեր ամբողջ մշակութային շերտը ինչքան էլ մաքրեցին, բայց դեպի 70 տարի հետո վերադարձավ Տիրոջը։ Հիմա մենք Տիրոջ իրավունքով մենք փոխանցում ենք մեր սերունդին, մեր հետևից եկող սերունդին։ Եվ այստեղ սերունդների բան կա, օրինակ Արմենը Ջենթերեջյան մեր ավակ սերունդից է։ Եվ երաժիշտ, տաղանդավոր եւ տաղանդավոր լուսանկարիչ, պատերազմի տարիներին էլ մեր 70-80-ական թվականներից միասին ինչքան ենք Շուշի գնացել, եկել Ղարաբաղ, Արցախ, բայց ինքնս շատ մեծ սիրով ու մեծ ուզմունքով եմ մասնակցել այս բանին, պրոյեկտին, նախագծին։ Հիմա ես ոչ թե բանով, ինքը ավելի լավ կներկայացնի իր բանը, ես չեմ էլ ուզում իր մասին, իր փոխարեն ես խոսեմ, ավելի լավ է ինքը խոսի։ Գիտեք, պետք ասենք, որ ծրագրեր կան, որոնք հավանաբար ինչ-որ երկրորդական, երրորդական նպատակներ ունեն։ Մանավանդ հիմա շատ ծրագրեր են կատարվում Երևանում, փառք Աստծո, ես պետք ասեմ, որ պետք անդրադառնամ Գերմանի մի արտադրությանը, որ շատ մենք բոլորս իրար գործնականում անծանոթ էինք այդ երիտասարդների հետ,
Եվ պարզվեց, որ մի հրաշալի թիմ ստեղծվեց այսպես, այդ բառը չեմ սիրում, թիմ, բայց չոր կոլեկտիվ, շատ լավ երիտասարդներ էին, շատ կիրթ։ Հետո ես անդրադարձա մի ուրիշ բանի, որ ախր այդ բոլոր երիտասարդների անխտիր տարիքով ավելի փոքր են, քան ազատագրված Շուշի։ Եվ այստեղ Սպարտակի այդ արտահայտությունը, հա, նրանք քաղաքը ընկալում են այնպես, ինչպես մենք կընկալենք, ասենք, Վանաձորը կամ Գյումրին։ Մենք ծնվել ենք այդ քաղաքը մեր կողքին, մեր հետ։ Բայց նույնիսկ լուսանկարներում ես կարծում եմ, որ կա այդ մեր ավակ սերնդի մոտեցման եւ այդ երիտասարդ սերնդի լուսանկարիչների մոտեցման տարբերությունը։ Մենք ինչ-որ չեմ կարող ասել, որ խնդիրն արում չի, որ տեսակն է ավելի լավ լուսանկարել, այլ երկու տեսակ կա լուսանկարչության, հա, մեկը, որը Շուշին այլ կերպ անցալում, եւ մի երիտասարդ սերունդ, որը Շուշին անցալում է իրեն, հա, շատ նորմալ, պիտի նկարի, հավաքվել են, պիտի աշխատեն, եւ իհարկե այս իմաստով շատ եմ կարևորում, գիտեք, եւ Գերմանի դերը, որպես չգիտեմ, ինչ եք ասում, գեղարվեստական ղեկավար, թե ինչ եք ասում, նա շարժիչ եւ իհարկե Ղարաբաղցյան Սպարտակի դերը այս ամբողջ աշխատանքի մեջ, որովհետեւ իվերչո բոլորս միասին նստում ենք, նախաճաշելու այնտեղ կային երեխաներ, որոնք երևի ինձ կամ Սպարտակին թորնիկներ կարող էին լինել, եւ իրանք շատ լավ էին զգում մեր շրջապատում, դա կարծեմ եւ իրենցից էր գալիս եւ մեզնից, Սպարտակ։ Շատ եմ կարևորում, գիտեք, մեր համար, գոնե մեր սերնդի համար, սա ինչ-որ կայծակնային արագություն էր երկու ամսվա մեջ, այսպիսի հսկայածավալ ալբոմ տպելը այս որակով, այս թղթի վրա, այս ծավալով, այո, եւ կարծում եմ ամբողջապես հաջողվեց, եւ պարզապես անկախ նրանից, որ հիմա մենք նստած ենք մեր հրաշալի երկու ընկերների հետ, տիկին Մայայի հետ, եւ այսպես զրուցում ենք, ես կարծում եմ, որ մենք ամեն մեկս ինչ-որ մի կաթիլ արեցինք եւ թողեցինք լավ ալբոմ, ստացվեց լավ ալբոմ։ Իհարկե այս ամբողջը համազգայինի եւ ամենակարևորը նա, որ օրինակ արդից օգտվելով ասեմ, որ համազգայինը նաեւ իր գրասենյակը ունի արդեն Արցախ, և համազգայինը ընդամենը մի քանի ամսվա պատմություն ունի, որ և սա նաև համազգայինի ոտնամուտն Արցախ։ 90 տարի, մենք եկող տարի օրինակ հոբելյանականը, և առաջի հանրապետության 100-ամյակ մայիսի 28, և համազգայինի 90-ամյակ էլի մայիսի 28։ Տեսեք, սա միանգամելա փաստում, որ պետականությունը կորցնելուց հետո անգամ, երբ որ դու մշակութային բանի վրա ես պահում, այսինքն հենքի վրա ես պահում սփյուրքը, հետո նաև համազգային ես գրասենյակների ես ամբող աշխարհը ցրիվ հայությանը պահելու այդ բան ունի, ինքը առաքելություն ունի, և ամենամեծ բանը այն է, որ փաստորեն 90 տարի հետո համազգայինը Կահիրեից գլորվելով եկավ, հասավ Արցախ, այսինքն նպատ, այսինքն սա բնականոն ճանապարհ էր, և ու բանով Շուշին դա այն քաղաքն է եղել, և դառնալու է նաև այն քաղաք, որը նաև և առաջին հանրապետության ստեղծման գործմամբ շատ մեծ դեր կատարել, և ընդհանրապես ասենք դրսում սկայծավալ աշխատանք արել, անկախ այն բանից, ինչ քաղաքական հետապնդումներ է ենթարկվել։ Հենց վերջերս, օրինակ ասենք, Նավասարդյանի անվան դաշնակցության գրասենյակը բացվեց Շուշիում, մեծ Շուշեցին։ Ես օրինակ ասենք, երբ որ նրա մոր նամակը կարդում եմ Շուշիից ուղարկած, այնտեղ մի հրաշք նկարագրություն կա, թե ոնց է ինքը պատերազմի տարիներին այդ ձերքինը գալի հասնում Շուշի չարչարանքով, որ ամուսնու գերեզմանը գտնի։ Այսինքն սա նաև այդ ուխտագնացության մի ձև էր 21-րդ դարում, որտեղ ոչ թե մենակ ասենք բանով, այլ հիշողության մարդը, երբ որ իր հիշողության հետևից գնում է, ինքը անպայման հասնում է դրան։ Հենց այս պատկերագիրքը նաև հիշողության բանն է, մատյանը,
Սա օրինակ մի տարի հետո էս պատկերագրքին ուրիշ հայացքով են նայելու։ Ավելի ջերմ են նայելու, ավելի կարոտով, բաց թողումներն էլ ավելի, երբ որ ասում են այս բանը բաց թողած, բան ես մի կողմից չեմ վերաբանում, ընդհակառակ ավելի ուրախանում եմ, ասում որ ինչքան ուրشادիր են նայում, որ մի բաց տեղ տենում են, չէ՞։ Երբ որ սկսում են մենա գովասանքի խոսքեր ասել, կասկածում ես արդեն, որը, բայց երբ որ սկսում են ինչ որ թերություններ նկատել, բան ես ուրախանում եմ, թե ուրախ կլինեմ, որ օրինակ ասենք մեզ ասենք այ գիտեք այս մեկը մի քիչ որ սենց լներ ավելի լավ կներ, ուրեմն հետդ գործընկեր կա, ուրեմն այս սերունդին մեր հետևից եկող սերունդի հետ էլ աշխատող կա արդեն, եւ այսօր իմ համար նաեւ մեր հատկապես շատ նաեւ պատմական օրը անկախ հանրապետության հերթայեթերով ելույթ ունենալ։ Մենք առավոտը երբ որ Երևանում ենք խոսում, ես ասացի ես երկիր մեդիայից բարոներ կտանենք Բարայինին, այնտեղից էլ կուհարկենք։ Բանով, հա, եւ ժողովրդի հետ, թե որտեղ հիմնական սա հիմնական ժողովրդի շփվելու հետ է, չէ՞։ Եվ այս հպարտությունը մենք նաեւ այս պատկերագրքով ենք այսօր բերել։ Մենք բերել ենք, որ ոչ միայն ասենք Շուշեցին, Ստեփանակերտցին, Հայաստանցին, Երևանցին, վաղը թե Վրաստանում Թիվլիզեցին, միսորը Բեյրութում, միսորը Ամերիկա, այլ բանը սա ոչ միայն հայության հպարտությունը դառնա, այլ նաև դառնա մեր ճշմարության բանը, մատյանը, որ երբ որ պետք կլինի, դնես սեղանիս, այս աներ։ Ու շատ ասեմ, կներեք, որ ես եմ ասում, շատ բարի բանը պատկերագիրքը, ինչքան նայում ես, այնքան բարությունը ծնվում մեջ։ Մարդկանց դեպքում ստեղ մարդն է։ Իմ ջալոս ասեմ, ոչ մի պաշտոնյա չկա սրա մեջ։ Ամենամեծ առավելությունը հինգերն է։ Դե քապ Շուշի քաղաքապետ լինել չի նշանակում պաշտոնյա։ Ահա, եթե պաշտոնյա։ Շուշի մշակույթի նախարարն էլ չի նշանակում պաշտոնյա։ Սրանք մշակույթի բաներն են, լծված մարդիկ են, որ որտեվ ես եմ այդ բնակավարում, ես եմ պաշտոններ ճակերտավոր զբաղեցրել, բայց երբ որ պաշտոնը քեզ դառնում է բան, փիգդեմ, խանգարում է մշակութային գործնություն ծավալելու, ազգօգուտ գործնություն ծավալելու, ուրեմն այդ պաշտոնը քոնը չի, դու թող ուրիշին, թող ուրիշները, դրա համար մենք մեր գործը ինձ թվում է շիտակարել ենք, հենց որ առիթ օգտագործել եմ, ես մի անգամ եմ տիկին մեջ մայային շնորհակալություն հայտնում, եւ որովհետեւ իրոք սա էլ է, գիտեք, պատահական չի, որ ասենք վրացիներ են մեր կողք կանգնել։ Ամենամոտիկ հարևաններն են։ Մենք հարևան, մենք միջև անգամ այնքան բան ենք, որ մեր դեմ կռվող բանին մենք միջև անգամ այսօր հարևան ենք ասում, թե արտաշնամի բառում, բայց ուրեմն վրացիներին էլ հարևան չի կարելի ասել, իրոք իրանք մեր բարեկամներն են, ոչ թե հարևանն էլ հարևան ասած վրացիներն էլ չի, իրանք մեր բարեկամներն են, մեր քույրնը, մեր կողին նստածի վրա։ Ուրեմն ասացի, ռոստ դիքյո։ Ой, спасибо вам огромное за такие слова։ Մենք շնորհակալ ենք, որ եկաք, մասնակցեցիք ձեր ներդրումը, ոնց որ ասած ձեր աղյուսը բերիք Շուշիի կառուցման համար, որտեվ ասում եմ, երբ որ քաղաք են կառուցում, մեր քաղաքը ամեն մարդ մտնում է մի քար տանելով, սա էլ մեր քարն է Շուշիի համար։ Պարոն Ավակյան, դուք մեկ անգամ ասել եք, որ լուսանկարը դա բացիկ չէ, դա պատմություն է, այս գիրքը ինչ պատմություն է, եթե հակիրջ ներկայացնենք։ Մենք բաց թողենք, մոռացանք, ասեք, մենակ ձեր սերունդը չի, ձեզնից հետո եկող սերունդը չի, նույնիսկ ձեզնից առաջ աշխատող սերունդը ստեղ կա։ Ստեղ ներկայացված են լուսանկարներ Լևոն Ատայանցի, որը 62 թվին Թիֆլիսից, որովհետև աննար էր Երևանից գալ։ Ինքը Թիֆլիսն էր ապրում։ Ինքը, չէ, ինքը եկավ Թիֆլիս հոր մոտ, հետո մի հատ քուրդ հարևան ինչ որ վարորդ էր։ Այն ժամանակ վարորդները մենակ չէին քշում, կողքը օգնական կար, որը պատմություն է, կզու պատմում եմ պատմում։ Այո։ Մեքենան բալնիկով չէ խոսի տալը, պիտի մեկը ֆորսնեի, որ այսպես բերելա Թիֆլիսից, չգիտեմ ոնց, Շուշի, եւ Լևոն Ատայանցի իր Զենիթ ապարատը, այնտեղ Սեվ սպիտակն է, 62 թվի։ Ասեք էջա։ Այս ժամը ես ապարատը հանել եմ շուկայում։ Մի անգամից Սեվ, դուք գիտեք ո՞վ, ինքը բանը, կինոօպերատոր, Սալդատի Սլոն, ոնց է, Զինգորիևի, Խաթաբալայի, Դժվժի, ինքնան է կարը, ինքը կամերոն է, օպերատոր է,
Եվ որին կա ապարատը հանեց առաջի կադրը, այս էլի առաջի կադրն է։ Մի անգամից մոտեցա, սև զգեստով, ասին, իրանք իսլամ են, իսլամի մարդկանց մուսուլման նկարել չի կարել դեմքերը։ Եվ ասում ստիպված գնացել եմ, շնկեր եմ նկարել բանտենց։ Դա 62 թիվա, ով թեմայի մեջ է, ով հին Արցախի բնակիչներ, կհիշեն 62 թվին շատ վատ դեպք է եղել այստեղ, եւ Հայաստանից, Ռուսաստանից մարդկանց, մտավորական մարդկանց չեն թողում։ Եվ դա զլովան ես իրան ասում եմ, սովետական Հայաստանի բնակչին հայի համար ավելի հեշտ է Լոնդոն գնալ կամ Շուշի գնալ։ Ասինքն էս խապելով միլիցեք ինչ էր էս տիֆլիզ եկել որպես շոֆեր օգնական օր։ Եվ մենք առաջի անգամ էս լուսանկարները տպագրվում են, քանի որ ինքը մեր հին բարեկամն է, մենք գրանցել ենք, ընտրել ենք, իրանել ենք նկարը, իր խոսքը կասեցե, ինքը ողջունում է այս պրոյեկտը, ինքը նախանձում եմ չեմ կարագամ ձեր հետ 87 տարեկան։ Դա արխիվը նվիրի է, շատ կարևոր է։ Երկու օր առաջ իրացնում դեր, մենք շնորհավորել ենք, ալբոմը նվերել ենք, հոնտես։ Ուզում եմ ասեմ, կա էլի այդ էստաֆետան։ Ինքը տվեց ձեզ, դուք էլ 2017-ին։ Նորմալ է։ Տես պտելնի։ Ցավոք սրտի մեր ժամանակը սպառվել է։ Ձեզ շատ շնորհակալություն, հուսով եմ, որ մեր հեռուստադիտողներին հետաքրքրեցինք եւ վաղը հրավիրում ենք պատկերասրահ գրքի շնորհանդեսին ժամը 5-ին Շուշիում։ Համեցեք։ Ձեզ շատ շնորհակալություն, հուսով եմ նորից կհանդիպենք եւ ավելի ծավալուն հարցազրույց կունենանք։ Ավելի զրույց, հարցազրույցը լավ բան չի, ավելի լավ զրուցենք։ Այո, զրուցենք։ Շնորհակալություն։ Իսկ մեր եթերը շարունակում է Ստարտափ։ Մնացեք Արցախի հանրայինի հետ։ Ցտեսություն։ Բրիտանացի դիզայներ Ռայան Յասինը ստեղծել է հագուստ երեխաների համար, որը կմեծանա նրանց հետ։ Ինովացիոն գործվածքը կարող է ձգվել երկարությամբ եւ լայնությամբ, համապատասխանելով երեխայի չափսերին։ Դիզայները մշակել է հատուկ ցալկավորված կտոր, որը կարող է ճկվել, ընդունելով մարդու մարմնի չափսերը։ Գործվածքը անջրանցիկ է եւ ամուր, պիտանի է ավտոմատ լվացման եւ կրկնակի վերամշակման համար։ Նոր գործվածքից հագուստը նախատեսված է 3 ամսականից 3 տարեկան երեխաների համար։ Ինովացիոն նյութի մշակման գործում Յասինը կիրառել է աերոինժեներային սկզբունքները, որոնք ուսումնասիրել է քոլեջում։ Նրա խոսքով գյուտը կօգնի ծնողներին գումար խնայել, ինչպես նաև թույլ կտա նվազեցնել շրջակա միջավայրի աղտոտումը արտադրական ծախսերի կրճատման հաշվին։ Ձեզ ենք ներկայացնում սպորտային խելացի շիշ, որը կարողանում է հասկանալ խմիչքի որակը, էներգետիկ արժեքը, բաղադրությունը, խմացեղուկի քանակը եւ բաղադրությունը սմարթֆոնում գրանցելն արդեն անցյալում է։ Prism Cups խելացի շիշը մեխանիկորեն գրանցում է, թե ինչ բաղադրությամբ եւ որքան հեղուկ եք օգտագործում դուք օրվա ընթացքում։ Բացի այդ, շիշը ձեզ ներկայացնում է, թե որքան վիտամիններ եք ստացել դուք մեկ օրվա ընթացքում։ Շիշը ոչ միայն հասկանում է հյութերի եւ ջրի տարբերությունը, այլև կարող է ճանաչել սուրճերի տարատեսակները։ Բջային հավելվածի միջոցով շիշը հիշեցնում է, թե երբ է պետք նորից սուրճ խմել, կամ զգուշացնում է, որ եւս մեկ գավաթ սուրճը կարող է վնասել ձեզ։ Այս միջոցով Prism Cups-ը օգնում է ձեզ պահպանել ջրի ճիշտ բալանսը օրգանիզմում, ինչպես նաև սովորեցնում է ճիշտ ընտրել խմիչքները։ Այս պահին խելացի շիշը արժե $59, մյուս տարվա սեպտեմբերից խելացի շիշը կթողարկվի մեծ քանակությամբ։ Beats by Dr. Dre brand-ը, որը պատկանում է Apple-ին, վերջին թարմացումից 3 տարի անց թողարկել է Beats Studio 3 Wireless Unlar ականջակալի նոր մոդել։ Միացյալ Նահանգներում այն կարելի է գնել $350. Այս մոդելը ստացել է W1 պրոցեսոր, ինչպես Apple AirPods, Beats Solo 3-ը, Beats X-ը եւ Power Beats 3-ը։ W1 չիպը թույլ է տալիս մեկ ակնթարթում կապել մոտակա iPhone-ին, iPad-ին եւ Mac համակարգչին բարելավել է արտաքին աղմուկի նվազեցման համակարգը, ինչպես նաեւ այն օժտվել է ավելի դիմացկուն մարտկոցով։ Apple ընկերությունը վստահեցնում է, որ մարտկոցի լիցքավորումը կբավականացնի ավելի քան 22 ժամ անդադար աշխատանքի համար։ Pure ANC համակարգը միացրած վիճակում ականջակալի դիզայնը էական փոփոխություններ չի կրել համեմատած առաջին մոդելի Studio Wireless-ի հետ։
Facebook-ում հնարավոր է ավելանան գունավոր մեկնաբանություններ, այս հնարավորությունը հասանելի է միայն սահմանափակ թվով օգտատերերի։ Այս առիթով Facebook-ից հայտնել են, որ մշտապես ուսումնասիրում են շփման նոր հնարավորությունները։ Այդ պատճառով էլ թեստավորվում են նոր ֆունկցիաներ մեկնաբանություններում, սակայն այս նորույթը միանշանակ չի ընդունվել օգտատերերի կողմից։ Գունավոր մեկնաբանությունների ֆունկցիան չի ուրախացրել շատերին, չնայած դրան չի բացառվում, որ այն շուտով հասանելի կդառնա ամբողջ աշխարհում բոլոր օգտատերերին։ Facebook սոցիալական ցանցը նաև գործառույթ է փորձարկում, որը առաջարկում է օգտատերերին հանդիպել իրական կյանքում։ Նոր գործառույթը աշխատում է հետևյալ կերպ. Սոցցանցը առաջարկում է առանձնացնել ընկերների ցանկից նրանց, ում հետ ցանկալի կլիներ հանդիպել։ Օգտատերը տեղեկանում է, որ իրեն ընտրել են ընկերների ցանկից միայն այն դեպքում, երբ ընտրությունը փոխադարձ լինի։ Փոխադարձ համաձայնությամբ զրույցը հիշեցնում է առցանց ծանոթությունների Tinder ծառայության հիմնական գործառույթը։ Facebook-ը նոր արարությունը հանդիպելու նոր միջոց է անվանում, գործառույթը փորձարկման փուլում է եւ հասանելի է դեռ սահմանափակ թվով օգտատերերի համար։ Տոկիոյի միջոցառման ժամանակ ճապոնական Nissan ավտոընկերությունը պաշտոնապես ներկայացրել է Nissan Leaf էլեկտրոմոբիլի երկրորդ սերունդը, բացահայտելով նորույթի բնութագրերը եւ վաճառքի մեկնարկի ժամկետները։ Ավտոմեքենայի էքստերիերը դարձել է ավելի արտահայտիչ։ Նորույթը համալրված է բարակ LED լուսարձակներով եւ կերպարանափոխված հետեւի լապտերներով։ Նախորդ մոդելի համեմատ ավտոմեքենայի բարձրությունը նվազել է 5 մմ։ Դրանից բացի էլեկտրոմոբիլը համալրված է 150 ձիաուշ զորությամբ շարժիչով, իսկ մարդկոցի տարողությունը 40 կWh։ Ավտոմեքենայի կարևորագույն նոր բնութագրերից մեկը վարելու ընթացքում օգնող ProPilot համակարգն է։ Panasonic-ը ներկայացրել է սառնարան, որը մոտենում է տիրոջ ձայնային հրահանգով եւ սակե է մատուցում։ Սարքը միացված է տվյալների բազային, որտեղ գրանցված է ամեն ինչ սառնարանում գտնվող սակեով շշերի մասին։ Սարքը նաեւ առաջարկում է սակեի համար ամենահարմար ուտեստը։ Մոդելը դեռ կոնցեպտի մակարդակի վրա է։ Առայժմ աշխարհում միայն մեկ նման մոդել կա՝ ամերիկյան Bud In, որը մատուցում է Bud Light գարեջուրը։ Volkswagen կոնցեռնը Deutsche Telekom ֆիրմայի հետ համատեղ մշակել է նոր ֆունկցիա տեղեկատվական ժամանցային համակարգերի համար Խելացի տան հեռակառավարում։ Դեմո տարբերակը ներկայացրել են Բեռլինում էլեկտրոնիկայի ցուցահանդեսի ժամանակ։ E-Golf-ի օրինակով ընկերությունը ցույց է տվել, թե ինչպես կարող է մեքենան դառնալ իրերի համացանցի մի մասը։ Ֆունկցիան աշխատում է MirrorLink-ի աջակցությամբ Android smartphone-ի եւ Volkswagen CarNet App Connect հատուկ հավելվածի առկայության դեպքում։ Դրա միջոցով հնարավոր է հեռակա կառավարել Deutsche Telekom-ի մշակած Smart Home-ի լուսավորության, ջերմության, հսկողության համակարգերը եւ կենցաղային տեխնիկան։ Ընկերությունը վստահեցնում է, որ այս գործառույթը արդեն աշխատում է Volkswagen-ի ցանկացած մոդելի վրա եւ արդեն այս ամսվանից հասանելի կլինի Magenta Smart Home-ով կառավարվող տների սեփականատերերի համար։ Չինաստանից հակերները մշակել են Dolphin Attack հարձակման կոնցեպցիան, որը թույլ է տալիս ուլտրաձայնային ալիքների միջոցով խաբել եւ կառավարել խելացի ձայնային օգտականներին, Alexa-ին, Siri-ին, Cortana-ին եւ Google Assistant-ին ստիպել կատարել գործողություններ առանց տիրոջ իմացության եւ հրահանգի։ Բանն այն է, որ մարդու համար 20 հերց հաճախականությունից ցածր եւ 20 կիլոհերցից բարձր ձայները լսելի չեն, իսկ սմարթֆոնների միկրոֆոնը եւ խելացի սարքերը կարող են ճանաչել այդ ձայները։ Չինացի հակերները ստեղծել են այնպիսի սարքավորում, որը կարող է կարճ հեռավորությունից ակտիվացնել ցանկացած ձայնային օգտականի եւ ստիպել անել որևէ գործողություն, ինչպես օրինակ հաղորդագրություն ուղարկել բանկ, գումար փոխանցելու հրահանգով եւ այլն։ Միակ թերությունն այն է, որ հարկավոր է սարքը կես մետրից ոչ հեռու տեղակայված լինի։ Այս խոցելիությունը ուղղելը այնքան էլ հեշտ չէ, քանի որ ձայնային օգտականներ մշակող ընկերությունները չեն կարող նոր թարմացման պայմանպես անել, որ դրանք չընդունեն մարդու համար լսելի դիապազոնից դուրս հաճախականության հրահանգները։ Չինական Huawei ընկերությունն այս տարվա հունիս-հուլիսին առաջին անգամ առաջ է անցել ամերիկյան մրցակից Apple ընկերությունի սմարթֆոնների վաճառքի ցուցանիշով։ Այն վարկանիշային ցանկում զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը հարավկորեական Samsung ընկերությունից հետո։ Փորձագետները նշում են, որ չնայած այդ ձեռքբերումը ժամանակավոր է, հաշվի առնելով մոտ ապագայում սպասվող iPhone-ի նոր մոդելի շնորհանդեսը, այնուամենայնիվ դա ցույց է տալիս, թե ինչ արագ տեմպերով է զարգանում չինական ընկերությունը։ Փորձագետները հետևել են շուկայում տիրող իրավիճակին հունիս-հուլիս ամիսներին եւ նշել, որ չինական ընկերությունը կարող է ավելի շատ սմարթֆոն վաճառել, քան Apple-ը, ինչն ապահովել է նրա դիրքերի բարելավումը։ Փորձագետները iPhone-ի վաճառքի տեմպերի նվազումը կապում են սեպտեմբերի 12-ին կայանալիք iPhone 8-ի շնորհանդեսի հետ։
Վերլուծաբանների կարծիքով սպառողները որոշել են չգնել անցած տարվա մոդելը եւ սպասել մինչեւ ներկայացվի Apple-ի նոր սմարթֆոնը,